Դրոպեները առաջ Երևանի 4 հասցեներից սկսվել են դիմադրության շարժման երթերը դեպի Ֆրանսիայի հրապարակ։ Երթերից մեկը Աջափնյակի Սկևուրբ Չաուշի արձանի մոտից է, երկրորդը հարավ-արևմտյան թաղամասում Սուրբ Երրորդություն եկեղեցու հարակից տարածքից։ Երրորդ ուղությունը Կայարանի Սասունցի Դավիթ արձանի մոտից է մեկնարկել, իրազեկման 4-րդ քայլերթը Գայի Պողոտայից է։ Այժմ առաջարկում եմ միանալ հարավ-արևմտյան թաղամասից մեկնարկած երթին, Էդգար Ղուսչյանն է այնտեղ երթը լուսաբանելու, Էդգար, խնդրեմ, ինչ կպատմես մեզ երթից։ Դիմադրության շարժման Մալայցիա վարչական շրջանի շարժվող երթը Ռաֆու փողոցով շարժվում է դեպի Իսակովի փողոցը, այնուհետև Իսակովի փողոցով Ֆրանսիայի հրապարակ։ Նշեմ, որ առավոտյան երթի մասնակիցները հավաքվել էին Անդրանիկի արձանի մոտ, պետք է ասեմ, որ առավոտյան մի փոքր սադրանքներ եղան ԿՊԱ-ական ակտիվիստներից գնել Սարգսյանը հայոախարն արտահայտություններ էր անում ցուցարարների հասեին, մի բա եղաբախումներ, սակայն ոստիկանները և երթի դիմադրության շարժման երթի կազմակերպիչները թույլ չտվեցին։ Խոսելով սադրանքների մասին, այս պահին մեզ միացել նաև Հայաստան Դաշինքի պատգամավոր Արամ Բարթևանյանը, կխոսենք այս պահին Գյումրում տեղի ունեցած սադրանքների մասին։ Պարոն Բարթևանյան, մանրամասնեք սադրանքները, ինչ է եղել Գյումրում։ Տեսեք, ես ուզում եմ նաև, որ մեր հայրենակիցները ամբողջ եղելիությունը իմանան։ Մենք գիտենք, օրինակ, որ հիմա մենք Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում ենք, տարբեր քաղաքական հայացներ կրողներ կան, չէ՞, բայց առաջինը ոստիկանները մեզ ուղեկցում են, եթե մի խնդիր լինում է, կարելի ասել հայտնվում են երկու ցուցարարների կամ տարբեր քաղաքական հայացներ ունեցողների արանքում, դա շատ կարևոր առաքելությունն է ոստիկանության։ Դա ոչ նեն, կարելի ասել, բերետների առաքելությունն է, այլ հենց մեր ոստիկանների, որը իրենք լավ ապահովում են, բայց չեմ կարող ասել, որ դա տեղի ունեցավ Գյումրիում։ Շատ ցավով եմ սա ասում, շատ սակավաթիվ ուժեր էին ոստիկանական, եկել էին 4 տարեց քաղաքացիներ, մեր հայրենակիցները, իհարկե մեր հայրենակիցներն են, հիմա պատկերացրեք, եկել են հավքիչներով, նախապես պատրաստված, եկել են այնտեղ, որտեղ կային հազարավոր ցուցարարներ, եկել են այդ հավքիթներով, սկսել են հարվածել երիտասարդների, դրան զուգահեռ սկսել են անասելի հայհոյանքներ ներկայացնել։ Ես չեմ ուզում այդ մանրամասները ներկայացնել, որտեղ ինձ նույնիսկ թույլ էլ չեմ տա, բայց խոսքը անասելի հայհոյանքների մասին է, որը ցանկացած տղամարդու համար մի ծայրահեղ իրավիճակ է ստեղծում։ Եվ երբ ոստիկանները չեն գալիս և չեն կարողանում կանխել դա, տեսնելով, որ մարդիկ հավքիթներով եկել են, բախումը անխուսափելի էր լինել, բայց նույնիսկ այդ պայմաններում էլ ես հստակ ասել եմ ու կրկնում եմ, անընդունելի է ցանկացած բռնության դեպ, անընդունելի է, բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք, թե ինչ վիճակի է հասցրել հասարակությանը Նիկոլ Փաշինյանը, ինքը ամեն ձև խրախուսել է հայհոյանքը, ինքը ամեն ձև խրախուսել է բռնությունը, ամեն ձև խրախուսել է նման տեսակ վարքագիծը, որը ես շատ ցավով եմ ասում, և այսօր տղաները ի պատիվ իրենց ինքնակամ են ներկայացել, դեպքի ժամանակել իրենք հարևաններից, այսինքն մարդկանց, որոնք ներկա են եղել այդ իրավիճակի, ներողություն են խնդրել, և ամենակարևորը, երբ այդպես թմբկարում են իբր խուլիգանական վարքագիծ, մի հարց չի առաջանում, այդ նույն տեսանյութը ես էլ եմ տեսել, ինչի այդ մեքենան կանգնում, գիտեք ինչի է կանգնում, որովհետև հավքիթներով հարվածել են, վնասել են նույնիսկ մեքենան, որտեղ այլ բաներով էլ են հարվածել, և տղաները դուրս էին եկել ասելու համար, արդյոք սա ընդունելի վարքագիծ է։ Բայց մեր տարեց հայրենակիցները, որոնք ստիպած եմ ասել, որպես սադրիչ այս իշխանությունները նույնիսկ իրենց են օգտագործում, որպես գործիք են օգտագործվել այս իշխանությունների կողմից, սա մեծ ցավով եմ ասում, ես նորից եմ ասում, անկախ քաղաքական հայացներից բոլորն էլ մեր քույրերը, եղբայրներն են, տատիկ, պապիկներն են, կարելի ասել ժողովրդական լեզվով ասած, ղուրբան իրանց, բայց չի կարելի նման կերպ այդ սադրանքներին տրվել, գործիքի վերածվել,
Da, Պարոն Վարդևանյան, ինչ պետք է անել, որ չտրվել, հա, սադրանքներին? Ոստիկանությունը պետք է արձագանքեր։ Ոստիկանությունը պետք է արձագանքեր, անմիջապես այս հարցը լուծեր, բայց չի արել։ Օրինակ այսօր առավոտյան տեսանք հա, որ Անդրանիկի Արձանի հարևանությամբ գնել է Սարգսյանը, այդ ինքը բավական ակտիվիստ, եկավ եւ սադրեց, հա, ցուցարարներին, ոստիկանությունը այդ պահին ճիշտ գործողություն ցույց տվեց, թե ոչ։ Ես իդեպ այդ դեպքին ծանոթ չեմ, բարև ձեզ։ Ես այդ դեպքին այդքան էլ ծանոթ չեմ, բայց տեսեք երևույթը։ Ես եթե գիտեմ, որ օրինակ դիմացի մայթին հավաքված են մարդիկ այլ քաղաքական հայացների, ես արդյոք կհորդորեմ իմ հայրենակիցներին գնալ այնտեղ։ Չեմ անի, չէ, որտեվ ես հասկանում եմ, միշտ էլ լինում են, չէ, տարբեր քաղաքական հայացներով մարդիկ։ Հələ պատկերացրեք, տարբեր քաղաքական հայացներին էլ ավելացրեք սադրանքների իշխանակ, կստանանք այն պատկերը, որը ստացել են։ Սա մեծ ցավով եմ ասում, բայց նորից, մենք վերջ ենք տալու սևերի ու սպիտակների բաժանմանը, մենք վերջ ենք տալու այս պառակտմանը, մենք ունենալու ենք ազգային միասնություն եւ վերջ։ Շնորհակալ եմ, պարոն Վարդևանյան, հարգելի հեռուստադիտողներ, Լիլիթ, հիշեցնեմ, որ այս պահին դիմադրության շարժման երթը շարժվում է դեպի Ռաֆու փողոցով, Ռաֆու փողոցով է շարժվում եւ Իսակովի փողոցայով կհասնի դեպի Ֆրանսիայի հրապարակ։ Այս պահին այսքանը, Լիլիթ, շնորհակալ եմ Էդգար մանդրամասների համար։